Կապույտն ընդդեմ կանաչի լրատվամիջոցները գնդակ են նետում ԱԿԲԱ բանկին։ Հայաստանի լրագրողների հավաքականն ու ԱԿԲԱ կրեդիտ ԱԳՐԻԿՈԼ բանկի թիմը Փյունիկ ակումբի մարզադաշտում բարեգործական հանդիպում են անցկացրել։ 1 միլիոն դրամ ֆոնդ ենք հատկացրել եւ այդ ֆոնդի մի մասով սպորտային գույք է գնվելու Սամանամերձ Խաչի գյուղի դպրոցի համար։ Խաղադաշտ մտավ ֆուտբոլի լեգենդը, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն Յուրի Ջորկաեֆը խաղաց ԱԿԲԱ կրեդիտ ԱԳՐԻԿՈԼ բանկի թիմում։ Լրագրողներին էլ օգնության հասավ Հայաստանի ազգային հավաքականի նախկին գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը։ Նման միջոցառումները շատ կարևոր են։ Ինքս էլ ամեն տարի Նյու Յորքում կազմակերպում եմ նմանատիպ միջոցառումներ, հասույթը փոխանցում եմ բարեգործական հիմնադրամին։ Հանդիպման առաջին խաղակեսում հաշիվը բացեցին լրագրողները, կար ժամանակաց 1-0 հաշիվը 11 մետրանոց հարվածով հավասարեցրեց ԱԿԲԱ բանկի թիմը։ Ֆուտբոլի աշխարհի չեմպիոնը դաշտում մնաց 20 րոպե, սա Ջորկաեֆի երկրորդ խաղն էր Երևանում։ Հանդիպումն ավարտվեց ոչ ոքի։ Բարեգործական խաղի հասույթն ուղղվելու է Սամանամերձ Խաչի համայնքին։ Գյուղի դպրոցի ու Գավառի մանկատան սաների համար մարզահագուստ կգնեն։ Այդ ակարապետյան, ժամը լրատվական։